Արոն Մամիջանյան, Շարլ Միշելը հայտարարեց, որ արցախցիները կարող են հումանիտար աջակցություն ստանալ Ադրբեջանի ծաղդամով։ Այս հայտարարությունից հետո պաշտոնական Երևանը որևէ արձագանք չհնչեցրեց եւ նույնիսկ չհասկացանք Երևան արդյոք ընդունում է Միշելի այս հայտարարությունը թե ոչ եւ ինչ պայմանավորվածություն է ձեռք բերվել Երակողում հանդիպումից հետո։ Նախ եկեք ֆիքսենք, որ դա ընդհանրապես Հայաստանի այսօրվա կառավարիչների լռությունն է եւ որևէ կապ ու աղերս չունի հայ հասարակության կարծիքների հետ։ Օրինակ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիները, մեր հայրենակիցները, մեր քույրերն ու եղբայրները իրենց վերաբերմունք այդ հայտարարությանը հայտնել են հայտնի գործողությամբ ասկերանի շրջանում պատնեշների վերադերմամբ եւ կարծում եմ դա խոսում գործողություն է։ Ինչ վերաբերվում է Շարլ Միշելի հայտարարություններին, ինչպես բոլորս գիտենք, եղել է 5 հայտարարություն համանախագահ երկրների ղեկավարների կողմից, որը ֆիքսում էր ինքնորոշման իրավունք։ Բացի դրանից ՍԵՊԱ-ում ֆիքսված է նույնպես որպես կարգավորման սկզբունք ինքնորոշման իրավունքը, որը ընդունվել է թե Եվրոպական խորհրդարանի եւ թե անդամ երկրների խորհրդարանների կողմից եւ ունի օրենքի կարգավիճակ։ Ուստի այս հարգայում առավազն տարակուսելի է, որ Եվրոպական ինստիտուտների գործադիր հատվածի ներկայացուցիչների հրապարակային հայտարարությունները հակասում են օրենսդիր ինստիտուտների ընդունած օրենքներին, խորհուրդ կտա է, որ վերանայվեր այն բոլոր մոտեցումները, որոնք տարիներ շարունակ եղել են գերիշխող, այն ինքնորոշման սկզբունք, ուժի կիրառման կամ դրա սպառնալիքի կիրառման եւ տարածքային ամբողջականությունը համահավասար բոլորը միասին սկզբունքները։ Այս ամենը չի կարող մեկ լավ մարդու քմա աճույքի արդյունքում գլխի վայր շուռ գալ, եւ դա է այն ապացույցներից մեկը, որի մասին մենք անդադար խոսում ենք այս պահին ընթացող իբր բանակցությունների, որոնք բանակցություններ չեն, այլ Ադրբեջանի ուլտիմատումների կատարումներ են, այլ ընտրանքը, ինչպես փորձում է ԿՊ-ն ներկայացնել, պատերազմը չի։ Դրա այլ ընտրանքը իրական հայկական օրակարգով, հայկական առաջարկներով արժանապատիվ բանակցություններ են, ուստի ԿՊ-ին չի հաջողվելու մեր քույրերին եւ եղբայրներին, Հայաստանի քաղաքացիներին վախեցնել պատերազմով, քանի դա պարզապես սուտ է։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը ինչի՞ չէ կարծում, ձեր այսպես ասած քաղաքական մտառությունը ի՞նչ է հուշում։ Արցախի իշխանությունները արդյոք հաշվի առնելով հումանիտար ճգնաժամը, որ արդեն ստացվել Արցախում, կհամաձայնվեն Միշելի այդ հայտարարությանը եւ Ադրբեջանից ստանան այդ աջակցությունը։ Չեմ ուզենական խտեսումներ անեմ։ Ես ինչքանով որ ինֆորմացիա է հասնում մեզ Արցախից, կարծում եմ, որ մեր քույրերն ու եղբայրները այնտեղ դրան դեմ են։ Կարծում եմ, որ Արայիկ Հարությունյանը պարտավոր է արտահայտել Արցախի քաղաքացիների դրամատրությունները եւ դիրքորոշումը։ Ուստի թե ինքը անձնական ինչ կանի, ես մեկնաբանել չեմ ուզում։ Երկրորդ նախագահ Սարգսյանը ասում էր, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Չի լինելու համար ինչ պետք է արի, որովհետև բոլոր քայլերը տանում են նրան, որ Արցախը Ադրբեջանի կազմում։ Ոչ, դա այդպես չի, պարզապես։ Բոլոր քայլերը չեն դրան տարվում։ Թող չփորձեն ներկայացնել այդպես, որովհետև պատերազմից հետո տևական ժամանակ անց Վալդայ ֆորումում եղել է Ռուսաստանի Դաշնության նախագահի հայտարարությունը կապված կարգավիճակի հարցը հետագային թողնելու եւ այս պահին ստատուս քվոյի պահպանության վերաբերյալ։ Մի քանի ամիս առաջ Գերմանիայի կանցլեր խոսել ինքնորոշման մասին, բառացի դա իհարկե սյուրեր եւ խայտարակություն մեր ազգի համար, որ Փաշինյանը կանգնած ոչինչ չի ասում, իսկ Գերմանիայի կանցլերը իմանալով, որ իր երկիրը վավերացրել է ՍԵՊԱ-ն, դա իր երկրում օրենքի արգավիճակ ունեցող փաստաթուղթ է եւ հղում է անում ինքնորոշման իրավունքին, դա սուտ է եւ մանիպուլյացիա, իսկ իրականում պարզապես ՍԵՊԱ-ական կաշին փրկելու համար տարածված սուտ, թե տարբերակներ նման օրինակ չկան։ Գիտեք, Արցախի գոյամարտի ժամանակ այն հերոսները, որոնք իրենց կյանքն են շնորել, որպեսզի մենք հիմա կարողանանք խոսել, երբեք չեն նայել այսինչ հակահարցակումը կամ այսինչ բնակավայրը պաշտպանել, այսինչ բարձունքը պաշտպանել հնարավոր է թե հնարավոր չէ։ Ուղղակի արել են այդ սխրանքը հաճախ կյանքի գնով։
մենք դրան պիտի արժան լինենք։ Եվ պարոն Անդյան, արդյոք այս օրերին հանրապետական կուսակցությունը ինչ-որ ծրագրեր մշակում է, որպեսզի Արցախը չտարվի լինի Ադրբեջանի կազմում։ Գիտեք, ասացի, որ պայքարի մեջ մշակել է։ Գիտեք, ես դա շատ եմ ասել ու իմ անգամ էլ կասեմ։ Մենք միջազգային կառույցներից հիմա կարող ենք խնդրել ընդհանրապես այս պահին լուծում, հումանիտար որևէ լուծում, հրատապ։ Բայց խնդրի իրական մեղավորը Փաշինյան Նիկոլն է։ Եթե չես կարող պահանջել միջազգային հանրությունից կամ այլ երկրների ղեկավարներից, որ լինեն ավելի հայրենասեր, քան Հայաստանը ներկայացնողը։ Ուստի միակ տարբերակը բանակցողի փոփոխությունն է, բանակցային գործընթացի փոփոխությունը և հայկական առաջարկների, հայկական օրակարգի ներմուծումը բանակցային սեղան, որովհետև այս պահին վստահեցնում եմ ձեզ, որ բանակցային իրավիճակը հասել է նրան, որ Ադրբեջանը քննարկում է այս իբր բանակցողների հետ, որ Արցախը հայության ցեղի քաղաքացիների անվտանգության երաշխիքը լինի Ադրբեջանի սահմանադրություն։ Ինչ վերաբերում է հանրապետականին, 18 թվականից հանրապետականը ամեն ֆորմատով պայքարի մեջ ներգրավված է, առնվազն ամենաակտիվներից մեկի կարգավիճակում, ինչպես դուք դա գիտեք, եւ այս պահին նույնպես գիտակցելով պահի լրջությունը, հասկանալով, որ չկա ոչ ժամանակ եւ ոչ սխալվելու հնարավորություն, հանրապետականը իր անելիքը կանի։ Նախկին գլխավոր դատախազն է նաեւ այստեղ քաղաքացիների շարքերում, նա վստահեցնում է, որ երբ պաշտոնավարում էր, երբ ես չեմ մեկնաբանելու պարոն Դավթյանի ասացի, իրենք արծեն։ Ես չեմ համարում, որ իմ այստեղ գտնվելու ընթացքում ամենակարևոր բանը, որ ես պիտի մեկնաբանեմ, պարոն Դավթյանի տված ինտերվյուն է, որ առավել ևս չեմ լսել։ Ինտերվյուն չէ, նա գլխավոր դատախազը եղել նախկինում, ասում է, վստահեցնում է, որ սահմանադրական իր իրավունքը իրացրել է, բայց ծնողները զովացրել ասում են, որ նա առնվազն պետք է կալանավորեր Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Ովայի Փաշինյանը իրավունք չունի ազատության մեջ լինելու, էլ ուր մնաց երկիրը ներկայացնելու։ Թե ինչքանով են արդարացել զոհված հերոսների ծնողների ակնկալիքները, կարծում եմ պիտի հասցնեք իրենից, ես ուրիշ մեկնաբանություն չունեմ։ Շնորհակալ եմ։